Եվրոպացի գործընկերները դրական են գնահատել Հայաստանի դատական բարեփոխումները, նկատում է արդարադատության փոխնախարարն, ամփոփելով վերջերս ավարտված Եռամիա ծրագիրը։ Բարձր արդյունավետություն է ապահովվել երկու հիմնական ուղղությամբ՝ դատարանների անկախության արհեստավարժության ամրապնդման և քրեական արդարադատության բարեփոխումների ոլորտներում։ Արմենուի Հարությունյանն առանձնացնում է կարևոր ձեռքբերումները, հենց այս ծրագրով մշակվեցին ու ընդունվեցին քրեական ու քրեական դատավարության նոր օրենսգրքերը։ Իրականում մեր գործընկերները այս երկու օրենսգրքերի գործարկման, դրանց լավարկման վրա ունեն իրենց ավանդը և փորձագիտական մակարդակով և խորհրդատվական, և այս առումով իհարկե իրենք նաև աջակցել են մշակելու այն փաստաթղթերը, այն այսպես ասած ուղեցույցները, որոնք որ անհրաժեշտ են այս օրենսգրքերից օգտվող մեր մասնագետներին։ Որ համակարգը պատրաստ լիներ բարեփոխված օրենսդրությանը, 500-ից ավելի դատախազներ ու քննիչներ վերապատրաստում են անցել։ Քրեական արդարադատության բարեփոխումների և եվրոպական չափանիշներին համակարգի համապատասխանեցման ծրագրով 5 նոր դասընթաց է ներդրվել նաև արդարադատության ակադեմիայում, որոնք Հարությունյանի համոզմամբ մեծ դեր են խաղում դատավորների կարողությունների զարգացման հարցում։ Դրանք առնչվում են ինչպես առերեսմանը, հարցաքննություններին, այնպես էլ ուղղակի հաղորդակցության միջոցներին և նաև վճիռների ու որոշումների մշակման տեխնիկային։ Այս շրջանակներում ծրագրերի 2020-2021 թվականների ընթացքում վերապատրաստվել է 354 դատավոր։ Եվրոպական միության և Եվրոպայի խորհրդի աջակցությամբ իրականացված ծրագրի հաջորդ բաղադրիչով էլ մի շարք փոփոխություններ են կատարվել, մշակվել է ԴԱԿ օրենքը, նաև դատավորների ընդհանուր ժողովին վերաբերող մի շարք իրավական ակտեր։ 2019-ից մեկնարկած ծրագրով ներդրվել է նաև դատարաններում գործերի բաշխման էլեկտրոնային համակարգը։ Քանի որ էլեկտրոնային համակարգը գործում է, այս առումով փաստացի մենք կարող ենք միայն արձանագրել այն հանգամանքը, որ փորձ է արվել նվազագույնի հասցնել առհասարակ բաշխման համակարգում միջամտությունը մարդու կողմից, այսինքն զուտ բաշխումը իրականացնել հնարավորինս էլեկտրոնային եղանակով, բայց բացառություններ իհարկե կարող են լինել կապված դատավորների առողջական վիճակի կամ արձակուրդում գտնվելու հետ։ Մեկ այլ ծավալուն փաթեթով էլ փոփոխվել է հաշտարարության մասին օրենքը, փոխնախարարը հիշեցնում է, անցումային դրույթներով մեկ տարվա ընթացքում ստեղծվելու է հաշտարարների ռեեստր, նրանք անցնելու են որակավորում։ Համակարգում կին դատավորների ավելացման խնդիրներն էլ չեն վրիպել եվրոպացի գործընկերների ուշադրությունից, եթե ծրագրի սկզբում 2019-ին կին դատավորների թիվը կազմում էր 26.6%, Հարությունյանի խոսքով այժմ աճ կա մինչև 30%-ի, եվրոպական ստանդարտներով սակայն իդեալական հարաբերակցություն առնվազն 40-ն է։ Ծրագրի ամբողջ ընթացքը մոնիտորինգի տակ է եղել ու ըստ փոխնախարարի ներկայացված արդյունքներն անգամ իրենց են հաճելիորեն զարմացրել։ Եվրոպայի խորհուրդն արձանագրել էր այն հանգամանքը, որ դատարաններում իրականացված հարցախույզի արդյունքում պարզվել էր, որ մեր հանրությունը գոհունակություն է հայտնել դատարանների աշխատանքից, և այդ գոհունակության տոկոսը բավականին բարձր էր, մոտ 80%։ Հարցախույզի մանրամասները եվրոպացի գործընկերները չեն բացահայտել, բայց նշաձողը ցուցանիշը պահպանելն ու բարձրացնելն է, ասում է փոխնախարարը։ Նրա վստահեցմամբ համատեղ աշխատանքը շարունակվելու է։ Դատաիրավական բարեփոխումների նոր 22-26 թվականների ռազմավարությունից բխող ծրագրերը կիրականացվեն առաջիկայում։ Անուշ Մուրադյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։